հարգելի գործընկերներ, հյուրեր։ Երբ 2 տարի առաջ տեղի ունեցավ կուսակցության համագումարը, ակնհայտ էր, որ 44 օրյա պատերազմից ամիսներ անց արդեն Հայաստանի եւ Արցախի շուրջ ծառացած նոր մարտահրավերները լուրջ վտանգ են ներկայացնում մեր հայրենիքի համար, եւ պետության եւ հայության բոլոր ռեսուրսները պետք է ուղղային այդ մարտահրավերների դիմակայմանը։ Բայց ինչ ունեցանք այս 2 տարվա ընթացքում, հերթական կորցրած տարիները, որոնց արժեքը սակայն գնալով ավելի կարևոր է դառնում, ավելի անդառնալի։ Իշխանությունները 2 տարվա ընթացքում այդպես էլ չեն հասկացել մի պարզ բան, որ խաղաղության օրակարգի հաստատումը պայմանագրի ստորագրելով չի լինի։ Ունենք բազմաթիվ պայմանագրեր, որոնք մնացել են պատմության դասագրքի էջերում, իսկ Արցախի վերաբերյալ վերջին փաստաթուղթը խախտված է արդեն 132 օր, երբ մեր հայրենակիցների մի մասը տոտալ շրջափակման մեջ է, ի հեճուկս խաղաղության դարաշրջանի։ Խաղաղության հաստատման համար մենք ունենք մեկ ճանապարհ՝ ունենալ հզոր անվտանգային համակարգ, ընդ որում անվտանգություն բարի լայն իմաստով, ռազմական անվտանգություն, նյութական անվտանգություն, տեղեկատվական անվտանգություն, տնտեսական անվտանգություն եւ այլն։ Իսկ ինչ ունենք այսօր։ Պատերազմից 2.5 տարի անց շահոնակում են խոցելի մնալ մեր սահմանները, եւ միայն մեր զինվորների նվիրական պայքարի շնորհիվ է, որ կորուստները սահմանափակված են այսքանով։ Իստեղ համայնքում կատարվածը դուրս է ցանկացած տրամաբանությունից, երբ 8 ամիս առաջ իմանալով սահմանային փոփոխության մասին, ինժեներական աշխատանքներ են իրականացվում սահմանային փոփոխությունից 2 շաբաթ անց։ Այսինքն բացահայտ անգործության եւ քթինության պատճառով ունեցան հերթական զոհերը եւ տարածքային կորուստները։ Արդից օգտվելով մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում տեղ համայնքի մեր թիմակիցներին, ովքեր հայրենիքի պաշտպանության գործում կանգնած են հայ զինվորի կողքին։ Ակնհայտ է, որ Ադրբեջանի բռնապետ իշխանությունը կանգ չի առնելու, եւ հոխորտացող ռետորաբանությունը եւ գործողությունները նպատակ ունեն շահունակել թուլացնել Հայաստանն ու Արցախը, օրակարգում չունենալով խաղաղություն հաստատելու որևէ մտադրություն։ Արդյունքում իշխողուժը խաղաղության ինքնախաբեության օրակարգը ամեն օր փորձում է հրամցնել հանրությանը, դրան գումարելով Արցախի հրաժարվելու ծրագիրը, բացահայտ հայտարարելով, որ Արցախի հարցում իշխանությունը անելիք չունի։ Հրաժարվում է ոչ միայն հազարավոր զոհերի թափված արյունից, մեր պատմական ձեռքբերումներից, այլ նաև Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրից և նույնիսկ կառավարության իր ծրագրից։ Անկանոն, անհավետևողական, անվտանգային և արտաքին քաղաքականության արդյունքում ծայրահեղ վտանգված է Արցախի վիճակը, իսկ Հայաստանի սահմանները խիստ խոցելի են։ Ինչ անել։ Ստեղծված իրավիճակում Հայաստանի Հանրապետությունը ունի մեկ մարտահրավեր՝ ստեղծել հզոր անվտանգային համակարգ և դրան ուղղել մեր բոլոր ռեսուրսները Հայաստանից, Արցախից, Գյուրքից։ Անհրաժեշտ է իրականորեն փոխել տնտեսության կառուցվածքը, շինարարության, առևտրի և ծառայությունների ոլորտների գերակայության փոխարեն ռազմաարդյունաբերությունը դարձնել թիվ 1 ոլորտը՝ գիտության և բարձր տեխնոլոգիաների համադրմամբ։ Վստահ եմ, որ հայ ազգի ռեսուրսները իզորվում են շատ կարճ ժամանակահատվածում ռազմաարդյունաբերության ոլորտում արձանագրել հաջողություններ, որը Հայաստանի և Արցախի անվտանգության համար կհանդիսանա շատ կարևոր նախադրյալ։ Բանակաշինության բացթողումները շտկելու համար կանիք ունենք կառավարման որակի բարեփոխումներ, քանի որ ժամանակակից բանակը ոչ միայն զենք ու զինվոր է, այլ ճիշտ և արդյունավետ կառավարում։ Իհարկե, Հայաստանի և Արցախի շուրջ ստեղծված իրավիճակի վրա ազդում է նաև աշխարհաքաղաքական և տարածաշրջանային գործընթացները, և այդ կապակցությամբ արդյունավետ արտաքին քաղաքականությունը պակաս կարևոր չէ մարտահրավերներին դիմակայելու համար։ Արտաքին ոլորտում անընդհատ մանրևելու, բոլորին պարբերաբար մեղադրելու փոխարեն պետք է հասկանալ մի բան ճշմարտություն. որևէ մեկը մեզ ոչինչ պարտք չէ, որևէ մեկը մեր անվտանգությունը չի պահելու, եթե ինքներս դա չանենք։ Լավագույն դեպքում մենք կարող ենք ունենալ դաշնակիցներ, ովքեր մեզ կարող են օգնել, համագործակցել, բայց ոչ երբեք մեր փոխարեն աշխատել և պայքարել։ Այսօրվա աշխարհը ցավոք խախտել է իր իսկ կողմից ընդունված բազմաթիվ համամարտկային նորմեր, և երկակի երրակի ստանդարտները կիրառվում են պարբերաբար, որին զոհ են գնում թույլերը, իսկ ուժեղները ավելի են ուժեղանում։ Հետևաբար մեր ամուր արտաքին քաղաքականության համար մեր ուժեղանալը այլընտրանք չունի։ Թեև այս փաստը ապացուցելու կարիք չունի, բայց հիշենք, ինչպես էր միջազգային հանրությունը արձագանքում Արցախի շրջափակմանը պայքարի առաջին շաբաթներին, իսկ թե ինչպիսի մոռացություն է հիմա, դա նաև պայքարի բացակայության հետևանք է։ Անընդհատ փոփոխվող աշխարհը դադարում է լինել երկբևեր, և ստեղծվում են նոր բևեռներ, հետևաբար մեր արտաքին քաղաքականության գործընկերների շարքում պետք է մեծ կարևորություն տալ նաև բնական դաշնակից Իրանին, արաբական երկրներին, Հնդկաստանին, Չինաստանին,
Նոր բազմաբևեր աշխարհում Հայաստանը կարող է օգտվել նոր հնարավորություններից պրոֆեսիոնալ ղեկավարում ունենալու պարագայում։ Ամփոփելով խոսքս արձանագրենք, որպես պետություն եւ ժողովուրդ մենք ունենք հզոր պետություն կերտելու տեսլականը որպես հավաքական երազանք եւ նպատակ ամրագրելու կարիք։ Մենք պարտավոր ենք դադարել լաց լինել, հուսահատվել։ Մենք կարող ենք եւ ունենալու ենք հզոր պետություն, որտեղ ապրելը լինելու է երջանկություն։ Մենք որպես կուսակցություն հանձնարարու ենք այդ նպատակի եւ երազանքի կերտման գործում առաջնորդել հայ ժողովրդին եւ Հայաստանի Հանրապետությանը։ Մենք որպես կուսակցություն հանձնարարու ենք շահունակել մեր պարտքը հանուն հայկական Արցախի եւ Արցախի ժողովրդի ազատ եւ անկախ ապրելու իրավունքին։